Marșelii porțasarte vor în araurițiune talis gânăhatel asfalt betonii nămâșnerii vremen amrițiune. Մեկ տասնյակ նոր սարքավորումներ ճանապարհների, կամուրջների, թունելների ստուգման և որակի գնահատման համար։ Ճանապարհաշինական փորձարկումների լաբորատորիան ճարտարապետության և շինարարության Հայաստանի ազգային համալսարանի ուսանողներին հնարավորություն կընձեռնի աշխատել նոր սերնդի սարքավորումներով։ Հիմնական նյութերն են դրանք ճանապարհաշինական նյութերը՝ ասֆալտբետոնը, բիտումը, ունենք խճի փորձարկման, ուրեմն մաշելության փորձարկման հնարավորություն։ Լաբորատորիայի հիմնումը հնարավոր է դարձել կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ, որակյալ կրթությունը շինարարական բարձր որակի ապահովումն է ծրագրով Համաշխարհային բանկի Շինլաբ դրամաշնորով։ Կարմիր ժապավենը նախարար Դումանյանն է կտրում։ Նոր լաբորատորիան հնարավորություն է տալու կատարելագործել ավտոճանապարհներ, կամուրջներ և թունելներ կրթական ծրագրի դասավանդումը, տեղում իրականացնել գիտահետազոտական գործունեություն, գնահատել կրթություն, գիտություն, բիզնես առևտրայնացման հնարավորությունները։ Նման լաբորատորիաները նախարար Վահրամ Դումանյանը համարում է անհրաժեշտություն ուսումնական հաստատությունների համար։ Նաև լրացուցիչ հնարավորություն է բուհին, նաև պրակտիկ խնդիրներ լուծել մեր տնտեսության համար, մեր շինարարական կազմակերպությունների առավել բարձր որակ ապահովելու և վստահելի ցուցանիշներ տալու մեր շինարարներին։ Նորագույն թվային սարքավորումներով հագեցած լաբորատորիան հնարավորություն է տալիս ուսանողներին փորձարկել բոլոր ճանապարհաշինական նյութերը՝ ասֆալտբետոն, բիտում, խիճ, ինչպես նաև որոշել բնահողի խտությունը, արտաքին բեռնվածքի տակ կամուրջների ամրությունը։ Հմուտ ուսանողները իրենք են մեկնում տվյալ տարածք, կատարում ասֆալտի ստուգում և փորձանմուշի գնահատում։ Ունենք սարքավորում, որը որ կարող է կտրել հանուկը հենց ճանապարհահատվածից և նորից կարող ենք ենթարկել հեր ստանդարտ փորձարկման, բացի դրանից ուրիշերի փորձարկումներ, որոնք որ ասենք նրա մնացած ծավալային բնութագրերի որոշման համար կարող են օգտագործվել։ Հայաստանում կառուցվում են բարձր որակի ճանապարհներ և նման կենտրոնները նախարարի խոսքով ելավելի կբարձրացնեն աշխատանքի որակը։ Նյութերը պետք է խստագույնս անցնեն բոլոր հետազոտությունները, որպեսզի կասկածի տակ չդրվի անվտանգությունը։ Վահրամ Դումանյանը հիշեցրեց կառավարության ծրագիրը, առանձին մեծ փաթեթ կրթության և գիտության զարգացման մասին է, պարբերաբար ավելանում է ոլորտի ֆինանսավորումը։ Բնականաբար գիտությունը գտնվում է առաջնահերթությունների այդ ցանկում, կասկածից դա վեր է։ Գիտությունը, կրթությունը, եթե դուք նայել եք կամ ծանոթ եք ընթերցել եք կառավարության ծրագիրը, այնտեղ ճնշող այսպես մի մեծ հաճելի մաս նվիրված է կրթությանը, գիտությանը և ընդհանրապես մեր նախարարության առնչվող ոլորտներին։ Կրթության և գիտության ոլորտի առաջընթացի համար պետական դրամաշնորների հատկացումը ևս շարունակական է լինելու։ Դեռ անցած տարվանից մեկնարկած շուրջ 1 տասնյակի հասնող պետական դրամաշնորները տվել են իրենց արդյունքը։ Դա հիմք է, որպեսզի բոլոր ծրագրերը լինեն շարունակական, միաժամանակ կավելանան ֆինանսական միջոցները։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։